Անուշ Միրզոյան։ Միքայել Խաչատրյանը լավ է, որ ներսում է եւ Տիկին Յոլյան ձեզ ասում էր, որ ձեզ ոնց են Գորիսում վերաբերում։ Պարոն Խաչատրյան, ոչ միայն Գորիսում, այլև Սյունիքի մարզի Քաջարան խոշորացված համայնքից միջև տեղ համայնք կար ժամանակ, որ Յոլյան Իրինայի անունով մարդիկ անունը տալով ման էին գալիս, որովհետև իրենք տեսել են, թե ինչ մեծ աշխատանք է կատարել Յոլյան Իրինան պատերազմի ժամանակ, հետ պատերազմյան Սյունիքյան ճգնաժամի օրերին եւ Արցախի բռնի գաղթի ժամանակ։ Եվ այնպիսի աշխատանք, որ իր փխրուն ուրսերին կրել Տիկին Յոլյանը, կարող էր անել այո միայն տղամարդը։ Եվ այնպիսի լավ աշխատանք ան կատարել։ Կներեք, Տիկին Միրզոյան, հազար ներողություն, խտրական է ձեր խոսքը։ Խտրականը կանանց նկատմամբ ձեր խոսքը։ Ես վստահ եմ, որ մենք ունենք մեր բանակում էլ ունենք կին ծառայողներ, մեր հասարակությունում էլ կան բազմաթիվ կանայք, որոնք ամենածանր գործը կարող են անել։ Կներեք, բայց խտրական է ձեր խոսույթը, ես թույլ չեմ տա կանանց նկատմամբ նման խտրական խոսույթ։ Այո, Տիկին Յոլյանը իր ուսերին վերցել է ծանր աշխատանք, որ կարող էր վերցնել այո տղամարդը եւ դե խտրականությունը ո՞րն էր, իսեր ասո, չհասկացա։ Եվ երկրորդը, այո, այդ աշխատանքի շնորհիվ Գորիսը պետություն էր պետության մեջ։ Դուք շատ մեծ աշխատանք եք կատարել եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այդ կատարած մեծ աշխատանքի համար եւ ես վստահ եմ, որ հանձնաժողովը ես խնդրում եմ ապահովել ինձանից աճ գտնվողների Արգելի գործընկերներ, լռեք, հարց տվողը հարցը ավարտի։ Լռություն։ Շարունակեք Տիկին Միրզոյան, վերականգնեք Տիկին Միրզոյանի ժամանակը ամբողջական։ Ամբողջական անհրաժեշտություն չկա, հարցս կարճ կլինի։ Ես եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ ձեր կատարած աշխատանքի համար։ Վստահ եմ, որ սա այն ոլորտն է, որտեղ դուք մեծ տոկոսային բանով հաջողելու եք։ Ֆիսկալ ապակենտրոնացման մասին խոսվեց Տիկին Յոլյան որոշակիորեն, բայց կխնդրեմ նաեւ խոշորացման մասին խոսեք, ինչպես է գնահատում խոշորացումը իր լավ եւ դրական բացասական կողմերով, որովհետեւ օրինակ հեռավոր բնակավայրերում հիմնականում չեն օգտվում ծառայությունների հավասար հասանելիությունից, դեպքում ինչպես անենք, կանխենք խոշորացված համայնքների կենտրոնը զարգանա, այո, թող զարգանա, բայց միաժամանակ նաև ծառայությունները հասանելի լինեն նաև հեռավոր ծայրամասային բնակավայրերում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Միրզոյան, ես ուզում եմ իմ անունից բոլոր հայերին շնորհակալություն հայտնել, աշխարհասփյուր հայերին, Հայաստանում բնակվող հայերին, ովքեր իրենց ներդրումն են մշտապես ունենում, երբ որ մեր երկրի առաջ որևէ մարտահրավեր է լինում։ Եվ այդ օրերի օրինակները խոսում են այն մասին, որ երբ որ մենք միասնական ենք լինում, մեր իրականության մեջ մենք բոլոր մարտահրավերները կարողանում ենք հաղթել հենց միասնականության շնորհիվ։ Ու դա է պատճառը, որ այսօր ամեն ինչ արվում է այդ միասնականությունը կոտրելու եւ պառակտում բերելու համար։ Ես իմ անունից ուզում եմ յուրաքանչյուր հայի շնորհակալություն հայտնել, ով որևէ ներդրում է ունենում իր հայրենիքի համար, անկախ նրանից որտեղ է ապրում, բոլորին ես որևէ հարցում առաջին հերթին իմ հայրենակիցներին եմ շնորհակալություն հայտնում, երկրորդը ցանկացած ոք, ով կարող է նպաստ բերել Հայաստանի Հանրապետությանը, իհարկե ասում եմ խորին շնորհակալություն։ Ինչ վերաբերում է խոշորացման գործընթացին, ես իմ ելույթներից մեկի ժամանակ ասել եմ, որ իրականում 15-16, այսօր էլ խոսեցի այդ մասին, թվականների մեկնարկած այս ծրագիրը լավագույն մոդելն է, բայց օրինակ տարիներ առաջ ես հիշում եմ, որ խոշորացման գործընթացը, երբ որ իրականացվում էր, համայնքներին իրենց խնդիրների առաջ մենակ չէին թողնում։ Օրինակ, տարածքային զարգացման հիմնադրամը տեխնիկական հնարավորություններ էր տալիս համայնքներին եւ համայնքը ինքն էր որոշում ինչ տեխնիկական հագեցվածության պարագայում կարող է կենսական նշանակության առաջնահերթ խնդիրներ լուծել։ Բայց դեմ եմ process-ին, երբ որ դա քաղաքական նպատակահարմարությունից ելնելով է արվում։ Տեղական առանձնահատկությունները հաշվի չեն առնում, կամ մենք Հայաստանում ունենք տարբեր օրինակներ ու փաստեր, որ եթե համայնքի ղեկավարը իշխանահաճո չէ, իշխանահաճո հայտարարություններ չի անում, շատ հեշտությամբ կարելի է մեկ ստորագրությամբ համայնքը խոշորացնել եւ ազատվել ընդդիմադիր համայնքի ղեկավարից։ Այս սրան ես դեմ եմ, բայց որպես գործընթաց, որը կարող է արդյունավետ կերպով նպաստել համայնքների զարգացմանը, որովհետեւ օրինակ
չխոշորացած համայնքներում, բնակավայրերում մենք չենք կարող ամեն բնակավայրում գտնել օրինակ որակյալ քաղաքաշինարար։ Եվ երբ որ մոբիլիզացվում են եւ ֆինանսական ռեսուրսը եւ կադրային բանկի ստեղծման իմաստով հնարավորություն է ստեղծվում համայնքում, բնականաբար դա օգտակար է եւ այսօր մենք շատ համայնքներում, որտեղ որ այդ փնջերը ձևավորվել են առանց քաղաքական նպատակահարմարությամբ եւ պահպանելով այդ ինստիտուտի գաղափարական իմաստով բոլոր կողմերը, տեսնում ենք, որ հաջողության հասնում են համայնքները։ Արձագանք։ Տիկին Յուլիան, ես ձեզ հաջողություն եմ մաղթում եւ վստահ եմ, որ դուք հաջողելու եք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։